Բարև, բոլորին, եթերում հիզիթյուբն է, եվ սա մեր առաջին թողարկումն է, որտեղ մենք ուսումնասիրենք Google-ի Nexus շարքի նորագույն սմարթֆոնը։ Սա Google Nexus 5-ն է, այստեղ մենք կարող ենք տեսնել շատ հետաքրքիր եւ գեղեցիկ դիզայն։ Կոնկրետ մեր մոտ հիմա սպիտակ տարբերակն է, սև տարբերակը մի քիչ տարբերվում է, քանզի այն պատրաստված է soft-touch պլաստիկից, իսկ այստեղ սովորական պլաստիկ է օգտագործված։ Նորից ինչպես նախորդ սմարթֆոնը Nexus 4-ը, Nexus 5-ը նույնպես LG-ի հետ համագործակցության արդյունքում են արտադրել։ Այստեղ կարող տեսնել այս Nexus մակագրման տակ NFC մոդուլը։ Մարմինը բավականին բարակ է պատրաստված, հեռախոսը բավականին բարակ է պատրաստված, եւ այստեղ բարձրախոսն է ձայնագրիչի հետ մեկտեղ, որտեղ որ քողարկման համար բոլորն էլ նույն չափի են պատրաստել։ Կարող ենք տեսնել micro USB բնիկը եւ ականջակալների բնիկը, որոնք երկուսն էլ համարվում են այսօրվա դրությամբ ամենաստանդարտը։ Դա սա խոսելու բարձրախոսն է, դիմային տեսախցիկը։ Սմարթֆոնը ունի այսօրվա դրությամբ ամենահզոր պրոցեսորներից մեկը, դա Qualcomm ընկերության Snapdragon 800-ն է, որը 4 միջուկային է եւ ամեն միջուկը օժտված է 2.3 GHz հաճախականության պրոցեսորով, այն ունի 2 GB օպերացիոն հիշողություն, որը որ շատ հզոր է այսօրվա դրությամբ։ Մենք կարող ենք տեսնել, որ ունի շատ արագ աշխատանք, ինչ-որ լագեր չենք տեսնում։ Էկրանն էլ, այստեղ մենք IPS մոդուլով էկրան կարող ենք տեսնել, որի resolution-ը շատ բարձր է։ Ամենակարևորներից մեկը, որ այն առաջի հեռախոսն է, որը ունի հենց իր stock Android KitKat-ը 4.4-ը, որը որ այսօրվա դրությամբ նորագույնն է։ Այստեղ մենք կարող ենք տեսնել։ Սա նոր անիմացիան է KitKat-ի Google-ի կողմից ստեղծված։ Այսպես խաղակարգի բանը։ Այն հեռախոսի տեսախցիկն էլ շատ հզոր տեսախցիկով է օժտված, այն 8 մեգապիքսել է եւ ունի որոշակի ֆունկցիաներ, որոնք որ եզակի են միայն Google-ի, միայն Nexus 5-ը ունի, սակայն այս թողարկման մեջ մենք չենք կարող փորձարկել այդ ֆունկցիաները։ Այստեղ ունի HDR+ մոդը, որի շնորհիվ կարելի է ստանալ շատ բարձր կետայնությամբ նկարներ։ Սմարթֆոնը օժտված է 1080p կետայնությամբ վիդեոներ տեսագրելու հնարավորությամբ եւ նաեւ մի լավ հնարավորություն ունի, որը որ շատ ինձ դուր եկավ, երբ մենք կարող ենք վիդեոյի ընթացքում նկարներ անել։ Այսօր կարող ենք տեսնել միայն հպվելով էկրանը, մենք կարող ենք անել դա։ Եվ այսքանը տեսախցիկի մասին։ Այն նաև օժտված է ամենանոր Wi-Fi Bluetooth մոդուլներով, Bluetooth 4.0, եւ կարելի է փորձարկել որևէ խաղ, հզոր խաղ հեռախոսի վրա։ Այստեղ մենք ունենք Asphalt 8-ը, որը որ համարվում է այսօրվա դրությամբ ամենահզոր խաղերից մեկը, ամենահզոր գրաֆիկական տվյալներով։ Ուղղակի նոր է քաշված, դրա պատճառով հիմա որոշակի ներբեռնումներ է կատարում։ Մենք կարող ենք տեսնել, որ այստեղ գրաֆիկական տվյալներից, որ ամենա
բարձր գրաֆիկայի վրա է դրված խաղը եւ դեռ չխաղացած մենյուից մենք կարող ենք զգալ, որ ամեն ինչ նորմալ է։ Այս կմտնենք մի մրցարշավ, որպեսզի տեսնենք ինչպես է աշխատում հեռախոսը այս խաղում։ Եվ մենք տեսանք, որ կարող ենք մենք cloud դրաներ օգտագործենք, այսինքն ես այս խաղը խաղացել եի ուրիշ device-ի վրա եւ կարող եմ իմ նոր device-ով ներբեռնել իմ անցած ները։ Եվ ինչպես մենք տեսնում ենք, որակը բավականին լավն է, տպավորիչ է։ Եվ մենք պիտի չմոռանանք, որ սա միայն ընդամենը մի փոքրիկ սմարթֆոնի վրա եւ այսպիսի գրաֆիկա կարող է արտացոլել այն։ Դվել խաղի բոլոր սպեցիֆիկները մենք կարող ենք տեսնել այս հիմա, թե տեքստուրաների փայլունությունը եւ ամեն ինչը այստեղ HD գրաֆիկա։ Եվ այս ամեն ինչը առանց որևէ կտրտումների մենք տեսնում ենք ամեն ինչ գնում է hard շնորհիվ Qualcomm-ի պրոցեսորի, որը հայտնի է իր գրաֆիկական պրոցեսորի հզորությամբ։ Խաղերից այսքանը, հետո մենք նաև այս device-ի վրա կկատարենք առանձին խաղերի արձաբանումներ։ Այստեղ նաև այս հեռախոսը օժտված է հատուկ notification light-ով, այսինքն լույսով, որը որ ըստ կախված notification-ի սկսում է վառվել տարբեր գույներով, օրինակ եթե դուք ստանում եք ինչ-որ նամակ Facebook-ից, այն վառվում է կանաչ լույսով, եթե ստանում եք ինչ-որ notification, այն կապույտ լույսով, եթե Hangouts-ից կամ ուղղակի սովորական հաղորդագրություններ սպիտակ լույսով։ Հա, նաև մի բան մասն էլ ես մոռացա խոսալ, որ Nexus 5-ի եւ ընդհանրապես KitKat-ի մոտ մենք կարող ենք տեսնել, որ մեր հաղորդագրությունների launcher-ը միավորված է Hangouts-ի հետ, որի միջոցով դուք նաև կարող եք համակագրվել ձեր Google Plus-ի ընկերների հետ եւ ինչ որ mail-ի mail-ով ինչ որ հաղորդագրություններ ուղարկեք, որը որ իմ կարծիքով շատ հարմար է եւ ժամանակն էր, որպեսզի Google-ը այս փոփոխությունը աներ, եւ այստեղ կարող ենք տեսնել Google-ի նոր dialer-ը, որը շատ հարմար է եւ դիզայնով սովորական, բայց հնարավորություններով շատ լավն է։ Դե դա պարզ է, որ Google-ը շնորհել է Nexus 5-ին սովորական իրենց գործարանային բրաուզերը Google Chrome-ը, որը որ այսօրվա դրությամբ ամենաառաջնայիններից է եւ աշխատում է շատ արագ եւ շատ հարմարավետ է ինքը ամեն ինչով։ Եվ հա, նաև մոռացա ասել, որ Nexus 5-ի հետ տրվում է Google Drive-ում 60 GB անվճար տեղ, որտեղ որ դուք կարող եք online դիսկում պահել ձեր տվյալները, նկարները, ինչ որ ուզենաք։ Եվ այսպիսով այսքանը, շնորհակալություն դիտելու համար, խնդրում եմ subscribe tag մեր ալիքներին, ինչքան հնարավոր է նայել մեր վիդեոները, քանի որ նրանք շատ հետաքրքիր են եւ ինձ թվում է կօգնեն ձեզ ընտրելու լավ հեռախոսներ։